Առաջարկներ եղել է, որ բաց տեսարաններում խաղամ, ամաչում եմ իմ վատ խաղի համար։ Միակ տարբերակը Վարուժան Մարգարյաններում հետ կարող էին ինձ ամուսնացնել։ Դպրոցում նկարահանվում էի Երևան նախագծում, փոքրիկ տենց մի հատ էպիզոդիկ կերպար ունեի, որ ընդհատ մտում դուրս էի գալիս, տենց շատ չեմ սիրում իրա մասին խոսել, բայց այդ դպրոցական տարիներն էր, հետո որոշեցի, որ պետք է դառնամ դերասանուհի, ընդունվեցի թատերական ինստիտուտ, 4 տարի տարապեցի, տանջվեցի, անընդհատ ինչ-որ խնդիրներ էր լինում, տենց երևի օր չկա, որ լացած չլինեմ, սյոմք այդ բանի դասերի պատճառով շատ էի ծանր տանում, բնավորությունը ստենց է, որ ամեն փոքր բանի շատ ծանր եմ տանում, հետո հասկացա, որ չէ, 4-րդ կուրսում արդեն եմ, որ անընդհատ մասնակցում էի տարբեր կասինգներին, պրոբաներին, բավականին շատ խաղացել եմ մասսայական տեսարաններում, գիտեմ, որ շատ դերասաններ չեն բարձրաձայնում են, որ իրենք խաղացել են, իրենց համար այդ ամոթը, բայց չէ, իմ համար այդ օքեյ է, որովհետև ավելի լավ է ես խաղամ մասսայական տեսարանում իմ մասնագիտությամբ, ես դրանով առաջ էի ոնց որ գնում միմիկա, տեսնում էի ոնց են մյուս դերասանները իրենց պահում, ոնց են խաղում, այդ իմ համար մեծ դպրոց էր, որովհետև ինչքան էլ ինստիտուտում սովորացնեն, միևնույնն է պրակտիկան բնականաբար ավելի կարևոր է։ Այդպես, հետո մասնակցում էի բավականին շատ կաստինգների, պրոբաների, անընդհատ ասում էին, որ շատ լավն ես, դու վերջն ես, всё, դու ես, բան ու всё։ Ոչ կանչում էին, ոչ զանգում էին, բնական է, այդպես բոլորը գիտեն, էլի վերջն ես։ Մի խոսքով, այդպես, անցա 4-րդ կուրսում արդեն ավարտում էի, 3-4 ամիս էր մնացել, որ ավարտեի։ Ընկերներիցս մեկը ինձ իմ համար ասաց պրոբա կա Զամանին հեռուստասերիալում, երկրորդն էին նկարում, արի փորձի, ասացի օքեյ, ես եմ բանով, որ իհարկե չեմ անցնել, ու գնացի, բան ռեժիսորը տեսավ, հա, պրոբան արեցի, հենց նույն օրը, նույն պահին հաստատեց, ասաց, հա, դու ես, ես գնացել եմ տուն, լուրջ չէի հավատում, դու անդադ զանգում է այդ ընկերոջս, ասում եմ, հաստատ անցել եմ, ճիշտ ես, հաստատ ոչ մեկ ոչ մի բան չի խախտում, որովհետև անսովոր էլի իմ համար։ Նկարանվեցի Սահմանինում, այդ իմ համար տենց դրախտեր, ես ընկել եմ երազանքներն էր, կամերան, լույսերը, բան, դերասանները, այդ ես երազում էի դրա մասին, տենց 4-5 տարի երևի, վերջապես այդ ստացվեց։ Դրանից հետո էլի գնացի մի պրոբայի, էլի այն բանով, որ հաստատ չեմ անցնելու, որովհետև իմ հավատը դեռ չէր գալիս, որ ես Սահմանինում նկարվել եմ, ասում եմ, մինչև եթեր չգնա, ես հաստատ չեմ հավատա։ Այդ միլիոնը թակարդում հեռուստասերիալի Կարայի կերպարի դերի համար, կերպարի համար, պրոբան էլի անցա, անցավ մոտ մեկ ամիս, ես արդեն մոռացել էի այդ պրոբայի մասին, ու ինձ գիշերը կասինգ դիրեկտորը, Տաթև Կետիկյանը, ում հետ հիմա շատ մտերմացել եմ, գրումա, որ մենք ընտրել ենք քեզ, էլի իմ համար եմ, որ հաստատ, ոչ մի բան չեք խառնում, բայց չէ, մենակ մազերդ պետքա փոխենք, ասի ինչ ուզում եք արեք, խնդիր չկա, տենց ներկեցինք մազերս կապույտ, շատ սիրում էի այդ կերպարը, Կարայի կերպարը, թմրամոլ աղջիկեր, հիմա մտածում եմ, ասում եմ, որ հիմա տային, լրիվ ուրիշ ձև կխաղայի ու ավելի լավը կլիներ, դրանից հետո արդեն էլի խաղացի Շատյանի, Հարութ Շատյանի նկարած 25 մասանոց ֆիլմերում, ու այդպես մի տեղ, որ ընկնում ես, արդեն բոլորը ճանաչում են, տենց պրոբաներ բան, որ լինում է, կանչում են, ես էլ մեծ սիրով գնում եմ, ու ինձ թվում էր, որ եթե չունեմ ծանոթ, բարեկամ, ինչ-որ ազգական, հաստատ չեմ կարա էլի կայանամ, որովհետև ինձ թվում էր, մենակ դրանով են առաջ գնում, բայց ինքս իմ փորձի վրա մեկ-մեկ նստում ու տասում, ես էս ամեն ինչին հասել եմ մենակ, ոչ մեկ ինձ չի օգնել, այդ զարմանալի է։ Այդ պիրիոդում, որ չէին հաստատում կերպարների բանի վրա, առաջարկներ եղել է, որ բաց տեսարաններում խաղամ, համբույրի տեսարաններում, բայց միշտ մերժել եմ, ինչքան էլ կարիերիստ լինեմ, հաստատ այդ իմ համար դեռ որ բանը չէ, ես պատրաստ չեմ, որովհետև չգիտեմ, սխալ կլինի ասել Հոլիվուդում չենք, որ համաձայնվեմ, բայց արվեստը մնում արվեստ, բայց երևի այնպիսի ռեժիսորից առաջարկ չեմ ստացել, որ արդարացված լինի այդ քայլը, թեկուզ համբույրի տեսարանը իմ համար,
Դրա համար երբեք չեմ համաձայնվել, ոչ բաց տեսարաններում նկարահանվել, ոչ համբույրի տեսարաններում։ Շատ եմ մտածել, ինչ կլինի, եթե ասենք իմ այդ մտածած ռեժիսորը ինձ առաջարկի, բայց էլի երկար կմտածեմ։ Կերպարի համար պատրաստեմ ինչի, որ պետքա։ Բացառում եք դա։ Ну, արտաքին տեսքը նկատի ունեմ, կճաղատանամ, տատուապետ կկանեմ, ծխելապետ կծխեմ, ինչ ասի ռեժիսորը, ես կհամաձայնեմ, դա իմ համար ընդհանրապես խնդիր չի։ Բայց էլի եմ ասում, պետքա արդարացված լինի այդ ամենը, այսինքն չգա ասի, ես ուզում եմ դու ճաղատ լինես։ Ինչի համար, բեր դրան, օքեյ, խնդիր չկա, ես համաձայնեմ մեծ սիրով։ Նախ ես ինձ չեմ պատկերացնում, ես ոնց պետքա նկարահանվեմ, բաց տեսարանում։ Բացի այդ, ոնց պետքա դիտեն մյուսները, ես ոնց պետքա այդ ամեն ինչին նայեմ, ու դե բնականաբար ընտանիքը հաստատ չէ։ Կան տեսարաններ, որ իմ մասնակցությամբ չեմ նայում նրա համար, որովհետև ամաչում եմ իմ վատ խաղի համար։ Կա մի սերիալ, որ այդ սերիալը ես չեմ նայում։ Բայց չեմ ասի, որ սերիալն է, որովհետև պետք չի։ Ինքը բավականին բարձր ռեյտինգ ունի, բայց այդ սերիալում ես ինձ որ նայում եմ, որ Աստված իմ, ոնց կարելի է սենց խաղալ, որ հեռուստացույցով միացրած արնին, ուզում անջատ եք խնդրում եմ, պետք չի ես նայել, էլի։ Բայց ինքը բավականին լավ ռեյտինգ ուներ, բոլոր շատերի կողմից սիրվել էր, ի զարմանալու։ Ափսոսում եմ, որ վատ եմ խաղացել, որ կարայի ավելի լավ խաղայի, բայց ինչ որ մի բան ինձ խանգարել է։ Ու հիմա այդ սխալների վրա փորձում եմ շտկել, ճիշտ ձևով խաղալ, օրինակ, ասենք, ծիծաղալու տեսարանը, նայում եմ, որտեղ դուրս չի գալիս այդ ծիծաղը, աշխատում եմ, որ ինձ լինի, որ իմ դուրը գոնե գա։ Ամենաբարձր հոնորարը, որ ստացել եմ իմ կերտած դերի համար, հստակ թիվ չասեմ, ասեմ 500,000-ից ավել։ Շատ վատ բանի վրա եմ ծախսել, մեքենաս եմ սարքել։ Մասնագիտությունս օգնել է մոտ մի 7 տարի, եթե ոչ ավել, ես տանից գումար չեմ վերցնում, այսքան ինչ որ ինձ պետք է, ես ինքս կարողանում եմ ինձ ապավել։ Բնականաբար լինում են շրջաններ, որ «մամ ջան, պապ ջան», բայց շատ հազվադեպ։ Հիմնականում ինքնուրույն ես ինձ ծախսերը հոգում։ Այդ պիկը հայտնիության, որի մոտ ես նկատեցի, որ ինձ փողոցում ճանաչում են, դա եղել է փրկեք մեր հոգիների ժամանակ, որովհետև մինչև այդ ասացի, բանն է, թմրամոլ աղջկան էի խաղում, կապույտ մազերով, շատ քիչ էին ճանաչում, որովհետև մեյքափը շատ վառ էր գրիմս ու առհասարակ կյանքում, որ չեմ քսում, ընդհանրապես չէին ճանաչում։ Փրկեք մեր հոգիների ժամանակ, փողոց, որ դուրս էի գալիս, որ սենց այ բանից, ու ես սենց էի անում, այդ իմ մոտ բանը մինչև հիմա, որ ինձ ճանաչում են, ես սենց եմ լինում, չեմ կարողացել դեռ համակերպեմ այդ ամեն ինչի հետ։ Փրկեք մեր հոգիներն էր պիկը ամենա։ Դրանից հետո արդեն տենց շատացավ բնականաբար, բայց արդեն քիչ-քիչ որ համակերպում եմ, չեմ համարում ինձ տենց ինչ-որ ճանաչված, հայտնի մարդ։ Հիմա գնում եք պարզեք, թե ինչքան մարդ ասածս ինչ է, մինիմալը 400։ Ես ինքս անձամբ երբեք կեղծ տենց լուրեր չեմ տարածել, որ PR արվի, ճանաչեն ինձ մարդիկ, շատ խոսեն, բայց եղել են, որ ամուսնացրեցին,
ինձ Վարուժան Մարգարյանի հետ։ Հետո, եթե չեմ սխալվում, վթար ինչ-որ վերագրեցին, որ վթարի մեջ եմ ընկել, էլ չեմ մտաբերում, բայց եղել են նմանատիպ դեպքեր, որ ես ընդհանրապես տեղյակ չեմ եղել, բայց դենց ինձ բերել գցել են այդ ամեն ինչի մեջ։ Հիմնական պարտներս Վարուժան Մարգարյանն էր, անընդհատ իրար հետ էինք, մեքենայով գնում էինք այս location-ից այն location, story-ներ էինք անում, ինչ-որ ծիծաղալու նկարներ էինք գցում, բան բնականաբար միակ տարբերակը Վարուժան Մարգարյանն էր, ում հետ կարող էին ինձ ամուսնացնել, վերցրեցին ուրիշ սերիալից, թունավոր սերից հարսից գեստով նկար, Վարուժանի ինչ-որ նկարը տենց միքսեցին ու պարզվեց, որ մենք ամուսնացած ենք։ Հերթով զանգում էին թե մեր տուն, թե Վարուժանց տուն, ասում էին ամուսնացել են։ Չեվ այս վերջերս նկարամի Մարմատներ հեռուստասերիալում, այդ պլաշատկայում մի աղջիկ էր եկել, որ ընկերուս ասել էր ինքը ամուսնացած է, չէ, ընկերուսը չէ, ամուսնացած չի։ Չեմ կարծում, որ անձնական կյանքը կխանգարի մասնագիտությանը, որովհետև եթե տեսեք, ընտանիքի մասին խոսեմ, ես ընտրել եմ այս մասնագիտությունը, ինձ ոչ մեկ ոչ մի բան չի ասել, չի ասել, չի կարելի, չէ, վատ է, ինչի դերասան, ինչի ուրիշ բան, չէ, թե հայրս, թե մայրս ինձ օգնել են, աջակցել են, երբեք չի եղել մարի մոտ այդ թեման, որ չէ, դու դերասան չես դառնա։ Դրա համար իմ համար այնքան խորթ է, որ ասում են, որ ամուսնանաս, բա որ ամուսինը չթողնի, ինձ թվում է, ես չեմ կարող ամուսնանալ, չեմ կարող շփվել նույնիսկ այնպիսի մարդու հետ, ով դեմ լինի իմ մասնագիտությանը։ Արդեն հենց այդ ամենաառաջի փուլում ես կզգամ ու հաստատ իր հետ ոչ մի բան չեմ շարունակի։